Պարոն Մարտիրոսյան, ձեր ստեղծագործական այսպես պիկը 95 թվականից մինչև 2000-ականների սկիզբն էր, երբ դուք նաև ջազ խմբի ղեկավարն էիք, այնուհետև դուք էլ այստեղ չդիմացաք և մեկնեցիք Հայաստանից, հիմա կարճաժամկետ վերադարձ է, երկարաժամկետ Միանգամից ուղղեմ ձեզ, այդպիսի բան մամուլում գնաց լուր, որ ես չդիմացա, ոչ, ես դիմանում էի, առավել ասեմ, ես միշտ ապրել եմ էստեղ, ես ոչ մի տեղ չեմ հեռացել, ես քանի անգամ շեշտել եմ մամուլում և եթերով, որ պարզապես դիմեցի այդ քայլին իմ երեխաների ապագայի համար, մասնավորապես տղաներիս, որոնք երկուսն էլ կինոյի ասպարեզում են փոքրուց իրենց հետաքրքրությունները եղել և քանի որ Հայաստանում ինձ համար այդ ոլորտը ուղղակի զրոյական մակարդակի վրա է, ես իրենց հնարավորություն ստեղծեցի, որ իրանք այնտեղ սովորեն, մեծ տղաս ավարտեց Toronto Film School, հիմա աշխատում է իր մասնագիտությամբ, շատ հպարտն է, որ ես սխալ թույլ չտվեցի, փոքր տղաս դերասանական արդեն լավագույն կուրսերն է մասնակցում և դպրոցը ավարտելուց հետո ուզում է շարունակել իբրև դերասան, իսկ ես գտնվելով այնտեղ նորից աշխատում է իմ հայրենիքիս բոլոր ինֆրաստրուկտուրաների հետ, ոնց աշխատել եմ, Փառքաստու այսօրվա տեխնոլոգիաները թույլատրում են շրջել ողջ աշխարհում, լինելով կպած արդեն ամուր կապերով հողին, մեր նախնիները կարող էին երազել, որովհետև երբ որ մի տեղից մի տեղ տեղաշարժվում էին, կյանքը լիովին փոխվում էր, ինձ մոտ չփոխվեց, և ես չեմ վերադարձել հիմա Հայաստան, ինչու, որովհետև ես չեմ լքել Հայաստան։ Ի նկատի ունեմ Հայաստանի ձայնը նախագծից հետո նորից կվերադառնաք։ Ես Հայաստանի ձայնը նախագծից ոչ միայն Հայաստանի ձայնը, այլև Անահիտ լիամետրաժ ֆիլմներ, որը ավարտեցի 3, այս Imagine նախագիծներ հետ և 4-ը հատ էլ լիամետրաժ ֆիլմ մեր Մկրտչյանի ուրեմն ռեժիսուրայով։ Այդ ամեն ինչ ավարտելուց հետո ես հիմա ուղղակի գնում եմ Հանգստանում իմ երեխաներիս հետ, գնում ենք Quebec City, Նոր տարի նշենք եւ այլն, ես գալու եմ շարունակեմ, որտեվ այդտեղ չավարտված գործեր ունեմ։ Պարոն Մարտիրոսյան, լավ, ինչ է տեղի ունենում երկի ասպարեզում, այսպես փոփարտը ինչ վիճակում է, շոու բիզնես առհասարակ կա թե չկա, այսօր շատ երկիչներ են դժգոհում, որ ոչ շոու կա, ոչ էլ բիզնես և սարսափելի վիճակում են հայտնվել և իմաստն էլ այսպես թե այնպես լքում են հայրենիքը, հաստատվում դրսում, ինչ մտահոգություններ դուք ունեք։ Հայաստանում կա և բիզնես, և շոու, և զվարճանք, և ամեն ինչ, ուղղակի ինչը չկա, դա շուկա։ Սա պարզ բան է, մի բանին, որ շուկա չկա, բնականաբար այդ բիզնեսից ակնկալիքները նվազագույն են, ինչպես ցանկացած արդյունաբերության մեջ, առևտրի մեջ, ցանկացած ոլորտ, ինչ ասեմ, հիմա օրինակ մտքիս չի գալիս, որ զուգահեռ անցկացնեմ, բայց դե պատկերացնեք մի ինչ-որ սարք, որը որ չգիտեմ, Կորեայում լավ վաճառվում է, Հայաստանում չի վաճառվում, ինչու, որտեղ Կորեայում շատ մարդ է ապրում, Հայաստանում քիչ մարդ է ապրում եւ վերջի վերջ բիզնեսը այդտեղ չեն դնում, նույնն էլ էս գործնա, ասենք ինչքան որ ունենք, սա հավատացնում եմ ձեզ, համեմատած ասենք նմանատիպ փոքր երկրների, սա շատ շատ է եւ տաղանդավոր արտիստների երեխաների առումով եւ ընդհանրապես ակտիվ, այդ ես աշխարհն եմ շրջում եւ տեսնում եմ այդքան ակտիվ մշակույթի իմաստով երեխաներին այդքան չեն ներգրավում մշակույթի մեջ, ինչպես Հայաստանում, դա սա շատ ողջունելի է, մենք երկող ժողովուրդ ենք, մենք նվագող, պարող ժողովուրդ ենք և փոքրուց այդ մեր ունակությունը, այդ մեր ժողովրդի հետ, մեր սերը դեպի մշակույթ միշտ խրախուսվում է և ծնողների կողմից և այլ խնդիր է, որ ես կուզեի, ես մաքսիմալիստ եմ ինքս իմ բնությամբ, ես մի քիչ կուզեի ավելի ակտիվորեն, օրինակ մի հատ երևույթ ուղղակի օրինակ բերեմ, ես կանադական և ամերիկյան դպրոցներում տեսա մի պարզ բան, միշտ միջնակարգ դպրոցում կան երաժշտական ոչ թե խմբակներ, այլ պարտադիր երաժշտության դաս և օրկեստր, երեխաներին տալիս են ընտրության իրավունք գործիքի, ասենք համերգ են կազմակերպում, երեխան գրում է դպրոց, տեսնում է համերգ և ասում է ես գործիքն եմ, ինքը հետո թղթի կալար ասում, ասում եմ ես ուզում եմ հոբո, ես ուզում եմ կլարնետ և այլն, երեխաներին բոլորին տալիս են այդ հնարավորությունը և ասենք դրանցից 3-4-5% ի վերջո այդ գործիքին մնում է տիրապետող ամբողջ կյանք և ինչու չէ, ինձ միշտ կարող է ծնվել մի հանճար։
Այ մեզ մոտ դա չկա, ցավոք սրտի, ես կուզեի դա այդպիսի բաներ մեր, չգիտեմ, կրթության նախարարությունը մտածեր դրա մասին, մշակույթի նախարարությունը մտածեր դրա մասին, բայց սա էլ գալիս է ընդհանուր մեր երկրի տնտեսական վիճակին։ Դուք հիմա հեռուստանախագծում եք Հայաստանի ձայնը, հենց հեռուստատեսության մեջ եք մեծը աշվով, որակը այսօր որքանով է փոփոխվել, կամ բաներ, որ ձեզ առ այսօր նյարդայնացնում են մեր եթերում։ Հեռուստատեսությունը, կինոն, ռադիոն, ընդհանրապես այդ ասպարեզը, այդ ասպարեզները, այն ասպարեզներն են, որտեղ որ աշխատանքային քանակը, կոնցենտրացիան, տեմպը, ռիթմը բերում է որակի։ Կունենանք շատ, մի օր կգանք որակի։ Բոլոր տեսակի որակի բացակայությունները պայմանավորված են այդ երևույթի քիչ լինելու պատճառով։ Հասարակ օրինակ բերեմ, դուք չեք պատկերացնում ինչպեսի քանակով երգեր են կարճ ժամանակ, այդ Հայաստանի ձայնի նախագծում, ինչ քանակի երգեր են հնչում, դրանք նախապատրաստական աշխատանք են պահանջում, լինի դա, և դա կենթանի հնչողություն, ինչպես տեսնում եք, և կատարում, օրկեստր է նվագում այնտեղ, դա պետք է գործիքավորել, դա պետք է փորձի ժամանակ փորձել մի քանի անգամ, դա պետք է կատարել, և դա պետք է նկարահանել, որ գոնե, ասենք, տրոմբոնը նվագելու ժամանակ չցուստան շվի, ասենք, հա, ու դա արվում է, չգիտեմ, ժամերի ընթացքում և շատ մեծ քանակությամբ։ Ամբողջ գործընթացի ընթացքում տեսնում ես, թե ինչպես են մարդիկ վարժվում արագ աշխատել։ Այսինքն քանակը, կրկին գալիս ենք այս հարցի, մեր հարցազրույցի սկզբին, մենք շուկա չունենք, որպեսզի մեր որակը այդպես բարձրանա, ինչպես արտասահման ընդհանրապես։ Գուցե այդ շուկայի բացակայությունը, որ այդ երկիշները, ովքեր լավագույն են ճանաչվում կամ գոմե լավագույն տասնյակում են հայտնվում, այդպես էլ հետագայում չեն փայլում երկնակամարում այս։ Հասկացա, ոչ, այդ չի պատճառը, նույն բանը կատարվում է ամերիկյան The Voice-ում, նույն բանը UK The Voice-ում, այսպիսի մրցույթները, սրանք հեռուստաշոու են, սրանք զվարճանքի համար են, սա չի նշանակում, բոլորին եմ, ուզում եմ բոլոր երեխաները իմանան, սա չի նշանակում, որ այստեղ եթե մասնակցեցիր ու հաղթեցիր, դու անպայման սուպեր աստղ ես դառնալու, ոչ, ոչ մի դեպքում, դու կարող ես պարզապես գնալ մի ակումբում համերգ տալ և նույն էֆեկտը լինի կամ տասնապատիկը, մի վերաբերվեք այսպիսի հեռուստա շոուներին, իբրև դուր դեպի բան, սարի գլուխ, հետո մի բան էլ ասեմ, ես մի անգամ արդեն ասի եթերում, չկա վերելակ դեպի մեծ հաջողություն, պետք է բարձրանաք աստիճաններով։ Պատրաստ են մեր երեխաները, թե արդեն գալիս են այլ հոգեբանությամբ, հաղթողի հոգեբանությամբ։ Շատերը կան, քչերը կան, որ մտածում են այսպես բախտս բերեց, մի անգամից դառնամ հայտնի, այո, մի պահ կարող է դառնաս հայտնի, բայց հետո այնպես վայր կընկնես և շատ ցավոտ, խորհուրդ եմ տալիս, քայլ առ քայլ պարտությանը վերաբերվեք պարզ հանգիստ հայացքով և ձեր մեջ ներշնչեք, որ այդ պարտությունը ձեզ համար է, դա ևս մեկ քայլ է վեր, այլ ոչ թե վար։ Ամենաշատը քննադատվեց այս տարվա ժյուրիի կազմը, ի նկատի ունեմ այն երգիչ երգչուհիները, որոնք ընտրվել են ձեզ հետ, արդյոք չասեմ հորակական առումով պարզ է, որ անհամեմատելի են, ձեզ բավարարում են։ Հեռուստաշոուն ունի իր կանոնները, ես ինքս եմ կարդացել, ես անձամբ ծանոթ եմ Հայաստանին այդ լիցենզիան տվող, ուրեմն հոլանդացուն, Մորիսին, որը որ շատ պարզ բացատրել է, որ այդտեղ պետք է լինեն հայտնի անվանի երգիչներ, բացի ինձանից, որ ես, այո, ես երգում էի ու երգում եմ, բայց ես որպես երգիչ չեմ հայտնի, եթե մինչև վերջ անկեղծ լինենք, ով այնտեղ ամենաքիչ իրավունք ուներ նստել, դա ես էի, բոլոր կանոններին համապատասխան են և Արիվասը, և Հայկոն, և Սոնան, որովհետև նրանք հայտնի, հանրությանը հայտնի երգիչներ են, թե դա մեկին դուր է գալիս, թե ինչպես է երգում Եվան, կամ մյուսին դուր չի գալիս, ինչպես է երգում Սոնան, դա ճաշակի հարց է, բայց այս խաղի կանոններին հրիվ համապատասխանում են իրենց այդ կրեշլոները, այդ աթորները։ Հայաստանի ձայնից հետո և ձեր 4 նախագծերից հետո, կան ինչ-որ ավելի մեծ երկարաժամկետ պրոյեկտ։ Ամենամեծ պրոյեկտը, որով ես հիմա Հայաստանում եմ, դա մշակութային վերածնունդ նախագիծն է, որը ես հիմա ղեկավարում եմ Հայաստանում։ Մենք ահռելի աշխատանք ենք անում,
վերականգնելով, ծայնագրելով զրոյից հայկական ազգային երգերը, ազգային գանձարանը, մենք ստեղծում ենք ոսկե ֆոնդ։ Բայց քանի որ աշխատանքը գրեթե չի ավարտված, մոտենում է ավարտին, ստեղծում ենք կայք, գրեթե պատրաստ է այդ կայքը, մենք դրա մասին աշխատում ենք շատ չխոսել, որովհետև խոսելու ենք մի անգամից և դա լինելու է մեծ հեղափոխություն մեր այսօրվա մշակութային կյանքում։ Պետության աջակցությունը այս մասով որքանով է բավարար, որքանով է աջակից այս։ Այս մասով մենք ունենք հզոր աջակցություն մասնավոր։ Այսինքն ավելի շատ մեծահարուստների, օլիգարխների կողմից։ Ես դրա մասին կխոսեմ շատ շուտով։ Մեզ այս նախագիծը հովանավորում է իմ շատ լավ ընկեր, որի անունը ես կտամ, երբ որ ժամանակը կգա։